Povčujeme vítěz medve do trhdy Jesus Christos Jánov. Je fog nás mandátěz, men půlpe, a z toho smysl pláma věc. Aleluja. Jezus men kartam je pláma věc, sr. Jesaja mankarajucián bácum men gluch jocerot choskic. Tyloš choskej duge, nincu kez až záravodné slovy disnábavis. Ձեր անոթի փոխարեն կգնապի ուրախություն, ձեր անարգանքի փոխարեն ծնդություն պիտի բարելեք և ապա դարձյալ պիտի չարանգեք երկիրը և հավիտենական ուրախություն պիտի լինի ձեզ համար։ Ալելույա, արի միասին կամնեն տիրոշ ներկայության մեջ, ալելույա Տեր, կողություն քեզ աստված, շնորհակալություն քո ամեն մեկ խոսքի համար Տեր, որ դու բերում ես մեր կյանքերի մեջ հավիտենական Աստված, մենք փառավորում ենք քեզ Տեր ջան, մենք շնորհակալություն ենք հայտնում քո ամեն մեկ խոսքի համար Աստված, հալելույա, և ուզում եմ մեր հալելույաները հիմա բարձրացնենք Տիրոջը, փառքը, պատիվը, զորությունը, մեծությունը բարձրացնենք Տիրոջը, մեր ներսից, մեր սրտի խորքից, մեր շնորհակալությունը, մեր գոհությունը բարձրացնենք Տիրոջը, հալելույա Տեր, փառք ես Իսուս, հալելույա Տեր ջան,
Yeah.
Zdjęcia.
kuzu ayıl felçin. Thank you.
Schlange kommen, Astogarin, Jesus Christus sind, was hast du für so ein Tabor zu? Halleluja! Oh, Schamies, Menschen! Halleluja! Halleluja, Jesus! Parkes, Mensch! Parkes! Parkes! Mi Bog spes. Լսելու մեր եկեղեցու ամբողջ շաբաթվա համար հայտարարությունը. Հալելույա. Գողություն Տիրոջ.